ուրիշ համակուրսային եք գրում։ Մենք էլ սենց ենք փող աշխատում։ Ի դեպ լավ սովորի, որ մեծանաս դու էլ կարողանաս գումար աշխատես, մեր նման։ Ես ձեր նման չեմ ուզում գումար վաստակեմ։ Առաջարկ մնաց անում պահանջարկ։ Բացի այդ էլ մենակ մենք չենք։ Քաղաքի ուսանողների 30%-ը սենց են գումար աշխատում։ Դե բայց ամեն մեկս մեր խղճի համար ենք պատասխանատու։ Ափսոս մերոնք այսօր ուշ են ավարտում գործը։ Թե չէ ստիպված չէի դասերից հետո ձեր մոտ գալ։ Վերջացրու հա, դու քո դասերով զբաղվի։ Երեխեք, ինչ եղավ աստեղ եք։ Էլի կուրսային է պետք։ Հա, բայց վաղվա համար է, լրիվ մոռացել էի։ Վաղը չենք հասցնի, լիքը պատվերներ ունենք։ Իրանց պահանջարկը շատ է, գործը խեղդում է, չեն հասցնում։ Երեխեք, ձև չկա, պիտի օգնեք, ավել գումար կտամ, մենակ թե անեք էլի։ Այ այդտեղից պիտի սկսեիր։ Էքսկլյուզիվ պատվերների գինը բարձր է։ Չեք փոխվի դուք, ես ավելի լավ է քեզ դրսում սպասեմ։ Ընկեր Կարապետյան, մի րոպե կսպասեք։ Ասա, լսում եմ։ Ախր ես ամեն ինչը շատ նորմալ գրել էի, ինչի՞ չնշանակեցիք։ Որովհետև քո կարծիքով էր, որ ամեն ինչ նորմալ գրել էիր։ Իսկ իմ կարծիքով ամեն ինչ նորմալ չէիր գրել։ Հա, բայց Անցի դասարան։ Իսկ երբ պիտի ուղարկենք։ Այսօր իրիկունը։ Կհասցնենք։ Ուրիշ տարբերակ ունենք։ Այդ ինչ կուրսային էիք գրել։ Ինչի՞։ Ինչ ա եղել։ Զրո եմ ստացել, ինձ լավ գրեի, ավելի բարձր կստանայի։ Լավ ա, հասկացա։ Մենք ինչ մեղք ունենք։ Երևի վատ ես պատասխանել։ Ստացվում ա, որ ես ձեզ անիմաստ եմ գումար տվել։ Տես ինչ, մենք մեր գործը նորմալ արել ենք ու ոչ մի բան չենք երաշխավորել։ Մեր շնորհիվ ես այսքան տարի ստացել գնահատականներդ, հիմա չես էլ ամաչում։ Դու ինչ ես անում ստեղ։ Կարծեմ ես կուրսից չես։ Հա, ուղղակի եկել էի, բան ճշտեի։ Ինչ ճշտեիր, որ իրանց գրած կուրսայիններով քննությունդ չես ստացել։ Մեր գրած։ Ես ամեն ինչ գիտեմ, ձեզ միամիտի տեղ չդնեք։ Մենք ուղղակի օգնում ենք, որ երեխեքը հասցնեն։ Կամ ուղղակի բթանան։ Փաստորեն էդ էր պատճառը, որ չստացա։ Հա, հենց դա էր պատճառը։ Իսկ իրանք իրանց գնահատականը ստանում են իրանց աշխատանքի համար։ Փաստորեն Մոնիկան է այս պատմության մեջ տուժում։ Այս պատմության մեջ տուժում են բոլոր այն մարդիկ, ովքեր նմանատիպ ծառայություններ են մատուցում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր կեղծ դիպլոմներով մարդկանց աշխատանքի են ընդունում։ Հուսամ, որ այլևս չի կրկնվի։ Ընկեր Կարապետյան, բայց մենք միակը չենք, որ սա անում ենք։ Ու մեր աշխատած գումարով օգնում ենք մեր ընտանիքին։ Հա, բայց խաբեությամբ։ Դուք նպաստում եք նրան, որ ինքը իր աշխատանքի վրա ջանք չի թափում, չի մտածում, չի կենտրոնանում։ Բայց ամեն անգամ չեն բացահայտվում սենց բաներ։ Գիտեմ։ Ու վստահ եմ, որ սրանից հետո դու արդեն սեփական ուժերով քո աշխատանքը կանես, այլ ոչ թե կվստահես ուրիշներին։ Բայց շատ ուսանողներ կշարունակեն այս տարբերակով գնահատականները ստանան, չէ՞։ Իսկ դա արդեն թողնում եմ այն մարդկանց, ովքեր սեփական շահի համար կործանում են ուրիշների կյանքը։ Ես հասկանում եմ, որ ուզում եք գումար աշխատեք։ Գումար աշխատելը շատ լավ է։ Բայց գումարը պետք է ազնիվ աշխատել, արդար աշխատել։ Հույս ունեմ այլևս չի կրկնվի։ Ես վաղը կսպասեմ քո աշխատանքին։ Ես ձեզ ասում էի, բայց ուշադրություն չէիք դարձնում։ Հուսով եմ, որ գոնե ընկեր Կարապետյանի ասածը կընդունեք։ Ընկեր Կարապետյանը ճիշտ էր ու ապրես, որ այսքան փոքր լինելով ավելի լավ էիր գիտակցում ամեն ինչ, քան մենք։ Մենք հաստատ ավելի լավ աշխատանք կգտնենք։